Բարեզս, լավ, ենթադրենք Հայաստանի զենքի մատակարարը ոչ թե Ֆրանսիան է, այլ մնում է նույնը, Ռուսաստանը, պայմանագրային իր անվերապահ պարտավորությամբ. Այդ դեպքում կասեք, ինչ բովանդակություն էր ունենալու Հայաստանի դեմ այս պաթոլոգիկ աղմուկը. Երևի կլսեք հայտնի պատասխանը, որը շրջանառվում էր Ադրբեջանին զինելն արդարացնելու ժամանակ. Մեզ ասում էին մի անգամ կստացեք, դա սովորական բիզնես է. Իհարկե բիզնես է. Իսկ ինչու բիզնես չէ հայ-ֆրանսիական ռազմական համագործակցությունը։ Ինչ է, Ֆրանսիան նվիրում է մեզ զենքը։ Ոչ, Հայաստանը վճարում է, ինչպես վճարում է Ադրբեջանը իսրայելական զենքի դիմաց։ Այնպես որ քանի դեռ 44-օրյա պատերազմի նենգությունը չի մոռացվել, Հայաստանի իրավունքն է ընտրել անվտանգության ու պաշտպանության գործընկեր, մանավանդ որ քաղաքականությունն այո բիզնես է, ինչպես ապացուցում է Թուրքիան։ Հայտարարելով Իսրայելի հետ առևտուրը դադարեցնելու մասին, իսկ նավահանգիստները տրամադրում Բաքվին։ Հիմա ինչ տարբերություն, փողը հոսում է ուղիղ Թուրքիա-Իսրայել խողովակով, թե Բաքվի բրոկերությամբ։ Ճիշտ այնպես, ինչպես մեր անվտանգության երաշխավոր հապկի Մահաբեր Պոլոնեզը հասնում էր Բաքու, Բելարուսի բիզնես անդորագրով։ Էլի չեք պատկերացնում, թե մեր հավաքական գիտակցության մեջ ինչ չարագուշ ազդանշան է միանում։ Երբ մեզ հետ կնկած հավատարմությունը, որով երթվել են Հայաստանի բոլոր կառավարիչները, նորից բիզնես եք կոչում։ Հաջողություն։